պանելների տակ անհրաժեշտ է քնդրել անհետ կորած քաղաքացուն։ Կներեք, ներող մի քիչ մասնավորացնեք, դիմացի հատվածը առաջին հարկն է, նկուղային հարկ։ Նկուղային հարկ։ Այստեղ խումբը չեք եսնի պանելներով, եղափոխում ենք այստեղ ուղղակի, որտեղ այստեղ արդեն որոնողական աշխատանքները ավարտված է, այստեղ բացառվում է Անհետ կորած քաղաքացու արտահայտությունը, հետևաբար մենք ուղղակի տեղափոխում ենք այստեղ, որ այդ քրատակների տակ ազատվի, այդտեղ փորձում ենք գտնել Անհետ կորած քաղաքացու հիմա այլ աշխատանքները։ Տեսանք, որ երկրորդ, երրորդ հարկ են բարձրացան նաև նույն որոնողական աշխատանքներ են իրականացվում, որովհետև մենք քաղաքացու որին որ փնտրում ենք կամ այս շենքը, կամ շենքի անմիջականորեն պատի տակ որևէ վայրում չկա տեղեկատվություն, պատյոնի ընթացքում, պատյոնից հետո ինքը դրելու վայրի վերաբերյալ, որ բավական հստակություն չկա, չի բացառվում, որ ինքը իսկապես օրինակ լինի շենքի առաջին հարկը։ Մոտավորապես երբ մոլորը կլինի պատկերացնում աշխատանքները, երբ կարողանա։ Հիմա տեսեք, այսպես մաքրելով որոնողական աշխատանքները շարունակվում է դեպի փողոց։ Եվ մենք քաղաքացուն հայտնաբերեցինք, որոնողական աշխատանքները կհայտարարենք ավարտված։ Այսինքն հատված-հատված բացառում եք, որ այդուհետ նեղացնեք շրջանը։ Այո, ամբողջ այս հատվածը որոնողական աշխատանքներին արվելու մինչև չհայտնաբերենք քաղաքացուն։ Դե իմաստով էլ այդ հարցին, թե երբ կավարտեք, դա հնարավոր պատասխանել։ Մինչ այս պահը արդեն որ հատվածներն են վերջնականապես այս հատված աշխատանքները, այս նկուղային հատվածը։ Այստեղ ինչ տեսնում եք, եւ նաեւ դիմացի հատվածը, այստեղ ծածկումի վրա, այդտեղ որոնողական աշխատանքները ամբողջությամբ ավարտվել է, իմ նշած բարերում բացառվում է։ Այսինքն այս հատվածը կնայեք հետո հաջորդ դույտերը եւ այսպես շարունակ։ Այո, այսպես մաքրելով որոնողական աշխատանքները գնում են դեպի փողոց, շենքի ամբողջ շրջակայքում։